որովհետեւ առնվազն նույնիսկ գործազուրկը մտնում է խանութ եւ թթվասեր առնում է, չէ՞։ Լավ, թթվասեր չի առնում, հաց առնում է, չէ՞։ ՀԴՄ վերցնում է, թե չի վերցնում։ Էլի եմ ասում, բազմաթիվ բարեխիղճ տնտեսվարողներ, անկախ նրանից կպահանջեն, թե չեն պահանջի, այդ ՀԴՄ-ն դուրս են գրում։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նման մարդկանց, բայց ես խոսում եմ քաղաքացու իրավիճակի ընկալման եւ վերաբերմունքի մասին։ Նույնիսկ գործազուրկը իրա գնաց հացի ՀԴՄ-ն վերցնում է, թե չէ։ Ես գյուղերում եւ ոչ միայն գյուղերում, այսօր մեր ցանկացած բնակավայրում մենք միլիարդների, տասնյակ միլիարդների, 100 միլիարդների ծրագրեր ենք արել։ Եւ համայնքներում, եւ հանրապետական նշանակության, բայց այսօր կան չլուծված պրոբլեմներ, բազմաթիվ են չլուծված պրոբլեմները։ Ինչու են այդ պրոբլեմները չլուծված։ Որովհետև Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն չի կարողացել լուծել այդ խնդիրները։ Ես ուզում եմ, որ մեր բոլոր քաղաքացիներին տեսանելի լինի կապը, ընդ որում ես խոստովանում եմ, որ շատ երկար ժամանակ ես էլ ինձ համար բանը դիսկոմֆորտ էլ ա եղել եւ մտածել եմ, որ լավ, ինչ ՀԴՄ ուզեմ, չուզեմ, այսինքն սա բոլորիս ա վերաբերում, ոչ մեկ թող գլուխ չգովա, ասի ես միշտ ես հիմա կարող եմ ասել, որ միշտ վերցնում եմ, միշտ։ Չկա տենց տարբերակ, որ չվերցնեմ, բայց սա նոր գործելակերպ ա նաև ինձ համար, այս գիտակցությունից։ Հիմա բոլոր գյուղերում, քաղաքներում, թաղամասերում, երբ որ մարդկանց ես հարցնում եմ, ասում եմ, կան ձեր գյուղում, օրինակ, կամ քաղաքում, կամ թաղամասում չլուծված պրոբլեմներ։ Ասում են կա, ասում եմ, ինչքան պետք կլինի գումար, այսինքն առանց գումարի հնարավոր չի, չէ, այդ պրոբլեմը լուծել, եւ այդ գումարը պետք է լինի բյուջետային։ Ընդ որում, մեր փորձը ի՞նչ ա ցույց տալիս։ Երբ որ գումարը բյուջետային չի, գումարը ծախսվում է եւ պրոբլեմը չի լուծվում։ Մենք այսօր ունենք բազմաթիվ հանրապետությունում կառուցված բարեգործական տրամաբանությամբ մանկապարտեզներ, մինչև մենք պետական բյուջեն տեր չի կանգնել այդ մանկապարտեզներին, դպրոցներին, չգիտեմ, զբոսայգիներին, մնացած բաներին, որովհետև այդ բոլոր կամ հիմնական մեծ մասը ցավոք սրտի, այդ այսպես կոչված բարեգործական նպատակներով կառուցված բաները, իրանք մի ռեպորտաժի կյանք ունեն կամ 4 ռեպորտաժի կյանք, որովհետև հավաքվեցինք, նկարվեցինք, եւ ես անկեղծ ասած, ես շատ բան ունեմ, նյարդ ունեմ կուտակված այն դեպքի համար, երբ որ մարդիկ, ասենք, ենթադրենք 100,000 դրամի բարեգործություն են անում, 4 միլիոն դոլարի գովազդ են անում իրանց, այսինքն 100,000 դոլար ծախսում են մի հատ պուլպուլակ սարքելու վրա, հետո 4 միլիոն դոլար ծախսում են լրատվամիջոցների եւ սոցիալական ցանցերի վրա։ Ու բանի բարեգործի բան է այն մեծ սենց դոշի կեսը փակող մեդալները վրեքներից կախած ման են գալիս։ Սա էլի մեր հանրային ընկալման բաների մասին է։ Ես օրինակ որտեղ տեսնում եմ բարեգործություն, ես կներեք արդեն բան ունեմ, ալերգիա ունեմ, որովհետև ես վարչապետի պաշտոնում ես տեսել եմ, թե դա գործնականում ինչ է նշանակում։ Ես ձեզ օրինակ պատմեմ, մարդիկ նամակ են գրում, ասում են, բան մեր գյուղի մանկապարտեզը, չասեմ որ գյուղի, չի գործում մեր գյուղի մանկապարտեզը, բա նոր կառուցված մանկապարտեզը, սենց ոնց կլինի եւ այլ, հետաքրքրվում ենք, էս ինչ մանկապարտեզ է։ Պարզվում է, որ մանկապարտեզը կառուցվել է բարերարների ջանքերով։ Կառուցվել է, բացումը արվել է, ռեպորտաժները գնացել են, վիուները ապահովել են, լայքերը ապահովել են, կոմենտները ապահովել են, մեդալը կախվել է, անունները քանդակվել է պատերին, ոսկետառ, բանի ադամանդակուռ եւ այլն եւ այլն։ Ու բանը պարզ է, երեկոյան ընթրիք, առավոտյան խաշ եւ բոլորը արդեն ցրվել են։ Եվ դրանից մի ամիս հետո մանկապարտեզը փակվել է, ինչու՞, որովհետև հոսանքի պարտք ունի եւ պարզ չի ով պետք է վճարի, ջրի պարտք ունի, աշխատողները աշխատել են, բա ով է վճարելու իրանց աշխատավարձը եւ այլն եւ այսպես շարունակ։ Իհարկե հիմա այդ մանկապարտեզը գործում է, որովհետև կառավարությունը իր որոշումներով դա դրել է, այդ թվում համայնքային, եւ մենք այդ պահից արգելել ենք, հույս ունեմ, ես գոնե այդպես եմ հանձնարարել, արգելել ենք ցանկացած նախագիծ, որը կառավարության սահմանած ստանդարտի մեջ չի, որը այդ թվում համայնքային կամ պետական բյուջեի տրամաբանության մեջ է դրված եւ այդ տրամաբանության մեջ է աշխատում։ Եւ հետեւաբար, հարգելի գործընկերներ, պետական բյուջեն յուրաքանչյուր ընտանիքի բարեկեցության վրա ավելի շատ գումար է ծախսում, քան ցանկացած առանձին վերցրած ընտանիք։